Բարև ձեզ վեստիեի տաղավարում ենք այսօր Հայաստանը ժամանել ԱՄՆ երբևէ Հայաստան եկած ամենաբարձր աստիճան պաշտոնյան Ջի.Դի Վենսը։ Մենք զրուցելու ենք ազգային ժողովի падգամավոր ԵԽԽՎ падգամավոր Հայկ Մամիջանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մամիջանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մամիջանյան, ինչ ակնկալիքներ ունեք Վենսի այցից։ Ակնկալիքներ, որպես այդպեսին ձևակերպելը մի փոքր այլ ձևակերպում փորձեմ ընտրել։ Նախ այսօր հավանաբար երբ որ ես եթերը արդեն գնամ իրողություն կլինի, լինելու են ակցիաներ եւ հանրահավաքներ փոխնախագահ Վենսի այցի հետ կապված, ընդ որում խնդրում եմ մեր քաղաքացիները ճիշտ հասկանան, հիմա անդիմադիր падգամավոր լինելը բազմաթիվ բարդություններից եւս մեկը ունի։ Եթե դու ունես ենթադրենք 30 րոպեվա հանդիպման հնարավորություն այս կամ այն միջազգային պաշտոնյայի հետ, շատ բարդ է այդ 30 րոպեից գոնե 1 րոպեն գիտակցաբար հատկացնել ոչ թե Բաքվում պահվող, ապօրինաբար պահվող մեր գերիների կամ Արցախի հայերի ինքնորոշման իրավունքի կամ Ադրբեջանի կողմից այս կամ այն վայրագության վերաբերյալ խոսելը ու դա թողած խոսես երկրում տեղի ունեցող խայտարակ գործընթացներից, բայց այնուամենայնիվ գիտակցում ես, որ դրանք քո պայքարի ընկերներն են, մարդիկ, որոնք հայրենասեր լինելու համար անազատության մեջ են կես տարի, եղել են դեպքեր, որ համարյա 2 տարի, 3 տարի դեպք ունենք։ Ու ստիպված քո այդ կարճ ժամանակահատվածը փորձում ես տնօրինել այնպես, որ նրանից էլ խոսես նրանից էլ։ Նույն տրամաբանությունը Վենսի այցն է։ Փոխնախագահ Վենսի հետ հանդիպում, այս պայթրությամբ մինչ այս վարքյան մեզ չի առաջարկվել։ Ուստի ստիպված ենք այլ արտահայտչային միջոցներ օգտագործել, մասնավորապես ցույցը։ Առաջին, ինչի համար ես մեծ ներածական արեցի, առաջին մենք հույս ունենք, որ փոխնախագահ Վենսը իր ազդեցությունը կօգտագործի Ադրբեջանի վրա ճնշումը ավելացնելու եւ մեր գերի տղաների տուն վերադարձը ապահովելու համար 1։ Երկրորդ, շատ անհրաժեշտ է եւ շատ էական է, որպեսզի փոխնախագահ Վենսը, իսկ դրան մենք փորձում ենք հասնել ոչ միայն այսօր, այլ դրա նախորդող ժամանակահատվածում, գրավոր, բանավոր եւ բոլոր այլ ֆորմատներով հասցնելու համար, որ հանկարծ աշխարհին չթվա, թե այն ինչ որ բանակցությունների ժամանակ ներկայացնում է Փաշինյանը, Հայաստանի պետության բոլոր քաղաքացիների մոտեցումն է։ Բացատրեմ ինչի։ Բանակցությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ներկայացված չի լինում։ Թե օգոստոսյան բանակցությունների ժամանակ, թե հունվարյան հանդիպման ժամանակ Փաշինյանը ներկայացրել է ինքն իրեն։ Ես միշտ ասում եմ, որ այդ հանդիպմանը 3 կողմ կար։ Կողմ համար 1 պայմանական վկայի կարգավիճակով, դա Ամերիկայի նախագահ Թրամփն է, որը ստացավ ինչի համար եկել էր այդ բանակցությանը։ Աշխարհաքաղաքական որոշակի վերաշարադրումներ, վերադիրքավորումներ եւ այլն շատ չմանրամասն եմ, ակնհայտ է կարծում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահը։ Ադրբեջանի շահն էլ է ակնհայտ, որը ներկայացնում էր Ալիևը, ստանալ ճանապարհը, որը իրենք անվանում են միջանցք եւ այլն եւ իր էությամբ էլ մինչեւ այսօր ինչքանով որ կարդացել եմ ունի միջանցքային տրամաբանություն։ Մինչի լուծարում եւ այլն։ Իսկ երրորդ կողմը ոչ թե Հայաստանի Հանրապետությունն էր, Նիկոլ Փաշինյանը որպես անձ։ Նիկոլ Փաշինյանը այդ բանակցություններին մասնակցում էր ստանալու համար Ալիևի ավտոգրաֆը, ինքը դա ստացավ, որպեսզի խաբի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ ասի խաղաղություն եմ բերել։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը ասում է երբևէ ընտրված ամենալեգիտիմ իշխանությունն է։ Գիտեք, այո, Հայաստանի քաղաքացին գնացել Սրան ես ոչ թե իմ կարծիքը ասեմ, այլ 2 փաստ բերեմ։ Առաջին 2021 թվականի արտահերթ ընտրություններին Նիկոլ Փաշինյանի ղեկավարած ուժի նախընտրական ծրագիրը եթե նայեք, որը հետո դարձավ նաև իրենց կառավարության ծրագիրը, որը ընդունվել ազգային ժողովում իրենց մեծամասնության կողմից, այնտեղ գրած է, որ իրենք ազատագրելու են Հադրութն ու Շուշին, իսկ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծելու են իրանք Մադրիդյան էին գրում եւ անջատում հանդում փրկության։ Իր գործողությունները գոնե մոտ էին դրան։ Ընդ որում, հասկանում եք, նախընտրական խոստումներ տալ եւ դրանք չկատարելը ընդհանրական երևույթ է քաղաքական գործիչների համար, բայց այս այն դեպքը չի, որ մարդը խոստացել է թոշակները բարձրացնել 18%-ով, բարձրացրել է 14-ով, ասես չէ, չես կատարել, չէ։
Խոսքը գնում է նրա մասին, որ իր ամբողջ արտաքին քաղաքականության վեկտորը տրամաբանությունը ընկալումը այլ է ներկայացրել։ Հələ տեսնեմ 21 թվականին հունիսի ընտրությունների ժամանակ, եթե ինքը գնար այդ չափ չառած մարզերը կներ ու ասեր սիրելի քաղաքացիներ, ես Լեռնային Ղարաբաղը ճանաչելու եմ Ադրբեջանի կազմում 150,000 գաղթական ենք ունենալու 60-ից ավել մարդ ճանապարհին Լեռնային Ղարաբաղից Հայաստան ճանապարհին 64, եթե չեմ սխալվում, մարդ է մահացել Լաչինով եւ այլն։ Հələ դու այդ ամենը ներկայացներ, տեսնեմ քանի ձայն էր ստանալու։ Սա առաջին ասպեկտը, որ ոչ նա այդ առումով իր լեգիտիմությունը հստակ խնդիր ունի, եւ երկրորդ ես վստահ եմ, որ Փաշինյանը այս պատմությունը չի սիրում, բայց սա արդեն հանրային է, այնպես որ կարելի է ներկայացնել, չեմ հիշում առաջին անգամ որտեղ հրապարակվել։ 18 թվականին կամ 19-ից սկիզբ չեմ հիշում արդեն, Փաշինյանը հանդիպում է ԵԽ-ի ղեկավար Ժան-Կլոդ Յունկերի հետ։ Եվ փորձում է իր գավառական դիվանագիտության դրամաբանության մեջ ինչ որ այսպես ձևակերպեմ մունատներ գալ, բա տեսեք, ես դեմոկրատիա եմ բերել, ես լեգիտիմ եմ, ինչի ինձ չեք օգնում եւ այլն, ակնկալելով հավելյալ ֆինանսական աջակցություն ԵՄ-ից։ Ինչին ի պատասխան Ժան-Կլոդ Յունկերը պատասխանում է. շրջվիր նայր այն դռանը։ Այդ դռնից ով մտել է այս աշխատասենյակ, եղել է լեգիտիմ ներառյալ քեզ։ Ուստի այդ փուչիկը PR, որը ինքը փորձում է տարբեր տեղերում փչել, որ տեսեք, ես լեգիտիմ դեմոկրատ եւ այլն, նախ ինչ դեմոկրատ մի երկրում, որտեղ 50-ից ավել քաղաքական տարկել կա, երկրորդ ինչ լեգիտիմ, որը խոստացել է մի բան, ընդ որում նորից եմ ասում, դա փոքրիկ դրվագ չի, խոստացել է, որ իր արտաքին քաղաքականությունը լինելու է Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիայի եւ Արցախի հայերի իրավունքների ինքնորոշման իրավունքի պաշտպանության մեջ ու արել է դրա տրամաբանորեն հակառակը գնացել է Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Դրա բացատրությունն էլ կար, պարոն Մամեջանյան, ասաց աշխարհաքաղաքական այնպիսի արագ զարգացումներ են, որ ուղղակի այդպես պետք է որոշում կայացնել եւ եթե հանրությունը չի ուզում կարող է անել հեղափոխություն, հանրությունը չարեց հեղափոխություն։ Լավն է այդ իր արտահայտությունը անկրկնել է ուղղակի հեղափոխություն դուրն է չի գալի հեղափոխություն արեք նախադասության հակառակ կողմում նորից եմ կրկնում 50-ից ավել քաղաքական է Հայաստանում։ Մեր ընկերներ Նարեկը եւ Վազգենը անազատության մեջ են հետույք բառը եթերում օգտագործելու համար։ Սրբազանները անազատության մեջ են բացառապես անհիմն։ Նույնը Սամվել Կարապետյանի, նույնը Արմեն Աշոտյանի, նույնը Դավիթի մասին, նույնը Արտուրի Սարգսյանի մասին, իսկ առհասարակ Բագրատ Սրբազանի եւ 18 արդարների գործը, որով նաեւ Արտուր Սարգսյանն, Բագրատ Սրբազանն նաեւ մյուս պայքարի ընկերներ, դա առհասարակ գագաթնակետն է, բացատրեմ ինչի։ Իրենց կարվում է այդ ապուշ տերորիզմի հոդված եւ այլն, մեկ լրատվականները տրվում են գաղտնալսումների մոնտաժված, կտրտված տարբերակներ, այդ ամենին ինֆորմացիոն աջակցություն է տրվում CVKM-ի եւ այլ մերձ իշխանական հայկական ժամանակի եւ այլնի միջոցով, ու դրանից մի քանի օր անց ազգային ժողովում ԿՊ-ական մեծամասնությունը անցեկացնում քաղաքական հայտարարություն, որ տերորիզմը վատ բան է։ Հասկանում եք, չկա երկրագնդի վրա գոնե մեկ իրավաբան, ով որ նայի ուչասի սա ճնշում է։ Իսկ նորից ձևակերպեմ, արկայա շինծու քրեական գործ։ Այդ ամեն ինչի վերաբերյալ հրապարակվում են գաղտնալսումների մոնտաժված տարբերակներ։ Եվ պարլամենտական երկրի թիվ 1 քաղաքական կառույցը, այսինքն ազգային ժողովը, միակ առաջնային մանդատ կրող կառույցը, հրապարակում է հայտարարություն եւ ընդունում այն քվեարկությամբ, որը ուղղակիորեն ազդում է այս գործի վրա։ Եվ զեկույցում քաղբանտարկյալներին կարծես չանդրադարձան, թեև դուք դրա մասին խոսում եք։ Եկեք էլի կետարկետ գնանք։ Առաջին ես որևէ ակնկալիք շատ վաղուց որևէ միջազգային կառույցից չունեմ։ Բայց դա չի նշանակում, որ այդ աշխատանքը չպիտի արվի։ Նամակները տեղեկացնող եւ ապացույցներով, հանդիպումները, ելույթները, ակցիաները կապ չունի, որ իրենք դա փորձում են չնկատել։ Այդ ամենը պետք է արվի։
Հիմա ԵԽՎ-ի զեկույցին անդրադառնալով դա խայտառակ զեկույց էր։ Համազեկուցողները չեն կարող ձևակերպել, թե իրենք տեղյակ չեն գործընթացներից, որովհետև ես եղել եմ նրանցից մեկը, ով իրենց գրավոր բանավոր հանդիպումներով, ելույթներով ամեն ձև տեղեկացրել եմ Հայաստանում տեղի ունեցող փոքրի շատ է ուշագրավ ցանկացած իրադարձության մասին։ Այն պահվածքը, որ իրենք դրսևորում են, ցույց է տալիս, որ մի շարք միջազգային կառույցներ ընտրել են աշխարհաքաղաքական շահերը ավելի կարևոր, քան իրենց իսկ դավանած, որում իրենց իսկ դավանածը մի քիչ բան է, մենք էլ ենք այդ նույն արժեքների կրող ժողովրդավարության, խոսքի իրավունքի, մարդու հիմնարար ազատությունների եւ իրավունքների արժեքներից ավելի կարևոր են համարել իրենց աշխարհաքաղաքական շահերը, դա անընդունելի է։ Ինչ է տեղի ունենալու, նույնը շարունակվելու է։ Բայց դա չի նշանակում, որ աշխատանքը պետք չի տանել, այդ աշխատանքը տարվում է, տարվել է եւ շարունակելու է իրականացվել։ Այս նույն համատեքստում մենք կարող ենք հիշել հունվարին այս տարվա տեղի ունեցածը, երբ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության արտաքին գործերի նախարարի պաշտոնը զբաղեցնողը, ինչպես մենք իմացանք ԵՄ պաշտոնյաներից, ինքը դիմել է ԵՄ-ին Հայաստանի անունից, պնդելով, որ կա վտանգ Հայաստանում ընտրական գործընթացների ժամանակ արտաքին ազդեցության, այսպես կոչված foreign interference-ը, եւ հայցել է աջակցություն, ինչին շատ արագ պատասխան ա եղել ԵՄ-ից, պատրաստակամություն վճարել 15 միլիոն եվրո այդ ազդեցությունը չեզոքացնելու համար։ Հիմա այս իրադարձությունը էական է երկու առումով։ Առաջին առումով, որ հենց դա ուղիղ ազդեցություն է Հայաստանի Հանրապետության ներքաղաքական գործընթացներին եւ ընտրական գործընթացներին։ Էլ չեմ ասում, որ այս մի քանի 5-6 տարի է տարբեր թվեր են Եվրոպական միությունից որ գալու են հրապարակվում 250 միլիոն, 225 միլիոն եւ այլն, դրանցից տենց առանձնապես իմ համար ամենայն դեպս տեսանելի չի, որը երբ է հասել, բայց այդ 15 միլիոնը շատ արագ կհասնի, եթե արդեն չի հասել։ Առաջին կետը դա այո, ֆինանսական ներգրավվածությունն է, որը ինքնին ներազդեցություն է Հայաստանի ներքաղաքական գործընթացների։ Բայց երկրորդը ոչ պակաս, իսկ իմ կարծիքով շատ ավելի էական է։ Սա ցույց տվեց հավաքական արևմուտք տերմինը քաղաքագիտական տեսանկյունից մի քիչ սխալ է, բայց կարծում եմ հասկանալի է, թե ինչ նկատի ունեմ։ Հերթական արդեն հրապարակային, արդեն պաշտոնական կարտ բլանշը Փաշինյանին։ Ցանկացած քաղաքականությունից քիչ թե շատ հասկացող մարդ այդ հայտարարությունները այսպես կհասկանա, որ մինչև ընտրությունները Փաշինյանը ինչ հակաժողովրդավարական գործընթաց անի, ում բռնի, ում դատի, որ կուսակցությունը փակի, որ կուսակցությունը չթույլատրի ընտրություններին, դա փաթեթավորվելու է որպես արտաքին ազդեցության դեմ պայքար Հայաստանի ընտրական գործընթացներին։ Ուստի այդ իրադարձությունը իմ համար շատ ավելի շատ էական էր երկրորդ ասպեկտով հասկանալ, թե մինչև հունիս բոլոր բռնաճնշումները, այլախոհերի դեմ բոլոր պայքարները ինչ տրամաբանության մեջ են ձևակերպվել։ Քաղբանտարկյալների մասով Վենսի այսին այդ իրազեկման ակցիաների կան ինչ որ ակնկալիքներ կամ գործընթաց ինչպես կգնա։ Ասեն այսինչ է կանում ԱՄՆ-ից։ Ակնկալիք բառը այնքան հետաքրքրական է։ Հանրապետական կուսակցությունը Փաշինյանի դեմ պայքարում է 2018 թվականից ապրիլի 25-ից սկսած։ Կան իհարկե հրաշքներ, որոնք հիմա փորձում են մեզ ինչ-որ բաներում մեղադրել իբր ընդդիմադիր շրջանակներից, բայց երբ 18 թվականի ամռանը հանրապետականը բառացիորեն մի քանի տասնյակ երիտասարդներով, ով ես պատիվ եմ ունեցել իրենցից մեկը լինելու փողոցային ակցիաներ իրականացնում Փաշինյանի դեմ, մնացած ով հիմա մեզ փորձում են թիրախավորել, Փաշինյանի մոտ աշխատում էին։ Հիմա ինչի համար ես ներածականը արեցի, թե այդ ժամանակ այդ 20 հոգանոց ակցիաներին գնալուց ու թե այս տարիների ընթացքում տեղի ունեցած 50-60 հազարանոց հանրահավաքների գնալուց իմ ներքին ակնկալիքները, սպասումները կամ որ բառ օգտագործեմ, չգիտեմ, նույնն են եղել։ Պայքարի մտնելուց մենք չենք դնում թուղթ ու գրիչով հաշվում, սպասի շանսերը ինչքան են 50-ից ավելի, այսինքն դե լավ չէ չար։
պայքարա, որի յուրաքանչյուր 2018-ին այդ տեսանելի արդյունքը, այսինքն բացասական առումով, այդքան էլ հնարավոր չէր տեսնել եւ գուցե ձեր այդ բողոքի ձայնը այդքան էլ չէր լսվում։ Ես հասկացել եմ ձեր հարցը։ Նկատի ունեմ ակնկալիքներից դա կապ չունի, եթե փորձեմ վերանալ պայքարից եւ որպես անկողմնակալ դիտորդ, ինչը ես անել չեմ կարող, տենց վերլուծեմ հավանականությունները, կարող է ինչ-որ տոկոս, որը շատ ցածր կլինի, ասեմ, որ հակա հավանականություն, որ արդյունքը կտա, բայց դրանով տրվոչից չի խաղաղության օրակարգի համար, դա խաղաղությունը ենթադրվում է նաև ներքին այդ համերաշխության քաղբանտարկյալների մասով, ինչպես նաև գերիների վերադարձ խաղաղության կարծես թե անբաժանելի մասն է։ Չէ, որ դրա բոլոր նախադրյալները կան, հաշվի առնելով ԱՄՆ այժմյան ադմինիստրացիայի հատուկ մոտեցումը քրիստոնեության նկատմամբ, հատուկ հոգացությունը, այդ թվում նաև փոխնախագահ Վենսի անձնական մոտեցումները քրիստոնեության նկատմամբ, դրա բոլոր նախադրյալները կան, բայց անկախ ակնկալիքներից, այսինքն թե մենք ինչքան ենք սպասում, որ դրա արդյունք կլինի, մենք մաքսիմալ պիտի շարունակենք տեղեկացնել, իրազեկել փոխնախագահ Վենսին, հույս ունենալով, որ նախ կաթիլը քարեցակում, երկրորդ իսկ որն է բացատրությունը դա չանելու։ Այսինքն ես հաջորդ անգամ, երբ որ այցելեմ անազատության մեջ գտնվող իմ պայքարի ընկերներից որևէ մեկին, ոնց եմ իր աչքերի մեջ նայելու, եթե բոլոր հնարավորությունները չեմ օգտագործել կամ ինչպես եմ ես նայելու Բաքվում պահվում էր հայրենակիցների հարազատների աչքերին, եթե բոլոր հնարավորությունները չենք օգտագործել։ Դրա համար ինչի համար այսքան երկար ասեցի, այդքան է կարևոր չի, թե ես ռացիոնալ տեսանկյունից ինչ ակնկալիքներ ունեմ, թե փոխնախագահ Վենսի այցի, թե ցանկացած այլ առիթով կազմակերպված ակցիայի վերաբերյալ դա պետք է արվի, որովհետև դա մեր պարտքն է, որովհետև մեզանից յուրաքանչյուրը ունի իր դերակատարումը, իր հանելիքները, իր գելությունը, եթե ուզում եք այդպես անվանեք, ու ես համարում եմ, որ հայրենասերները պարտավոր են ցանկացած օրենքով սահմանված միջոց օգտագործել մեր երկիրը շտկելու, այս արհավիրքից հանելու համար։ Ձեր եւ ազգային ժողովի խոսքում հիմա ասացիք ձեր այն հայրենակիցներն են հայրենասեր պայքարող տեսակը, որոնք այսօր բանտերում են։ Նրանց հանդիպումներում ինչ տրամադրվածություն կա։ Երբ ես ու գործընկերներս այցելում ենք անազատության մեջ գտնվող մեր ընկերներին, սովորաբար ավելի շատ էներգիա, աղյուն ու մոտիվացիա իրանցից ես լսում, թե պետք է հակառակը պիտի լինի։ Իբր մենք պիտի գնանք իրանց գոտե պնդենք, բայց միշտ հակառակն է տեղի ունենում։ Շատ էական է, որպեսզի մենք բոլորս հասկանանք, որ իրանք մեր համար են նստած։ Այսինքն նույն տրամաբանությամբ ես, դուք կամ ցանկացած հայրենասեր մարդը, որ խոսում է եւ չի կաշկանդվում ճնշումներից, շարունակում է բարձրաձայնել այն ամեն ինչ տեղի ունենում, ընդ որում Փաշինյանի ռեպրեսիաները այն աստիճանի են հասել, որ արդեն դա կապ չունի, դա որևէ լրատվական ծառայությամբ է, սեփական լայվով է, թե ընկերների հետ բակի տաղավարում խոսակցությունը, վտանգված են բոլոր, բայց այդ մարդիկ պայքարում են իրենց անազատության մեջ գտնվելով, իրենք պայքարում են մեր փոխարեն, պայքարում են մեր համար, որտեղ նորից ասեմ, բացարձակ այստեղ տարբերություն չկա, բայց յուրաքանչյուր կարող է այդտեղ ուստի մեր պարտքն է իրենց ֆիզիկական բացակայությունը լրացնել կրկնակի եռակի տասնապատիկ ակտիվությամբ։ Մենք ունենք ընկերներ, ովքեր պայքարի ամենառադիկալ միջոցներն են ընտրել Սամսոնյան Նարեկ հացադուլի մեջ էր, որի դուրս գալ իրենց պահանջեցին բժիշկները ու առողջությանը շոշափելի, եթե չասեմ անդառնալի վնաս է հասցված։ Այլ տարբերակ չկա։ Պայքարը այլընտրանք չունի։ Կարելի է հավերժ ասել, որ բողոքելն դա հայտնի է բավական ասույթ է, կարելի է հավերժ բողոքել խավարից, իսկ կարելի մի մոմ վառել։ Հա, մոմա, հա, պետք կլիներ պրոժեկտոր լիներ, պետք կլիներ մեծ խարույկ լիներ, որը խավարը ամբողջությամբ ցրեր, բայց դա չի նշանակում, եթե դու ունես հիմա մոմ վառելու հնարավորություն, պետք է մոմը չվառես, ասես գիտես ինչ երբ խարույկ լինի, այն ժամանակ կվառեմ, չէ։ Անում ես ինչ որ այդ պահին հնարավոր է։
բավարար է, իհարկե բավարար չի, քանի դեռ մտնում ես Prime Minister AM ու Փաշինյանի դեմքն է այնտեղ, բնականաբար մեր պայքարը հաջողության չի հասել, բայց դա հիասթափվելու կամ պայքարը դադարեցնելու հիմք բացարձակ չի։ Եկեղեցու նկատմամբ կա հստակ արշավ, ինչ չէ, հատկապես եպիսկոպոսների մասով, այստեղ իմունիտետը հասարակության ինչպիսին պիտի լինի, որովհետև եթե 1-2 տարի առաջ ասեինք, որ գիտեմ, այստեղ կա բանտարկված հոգևորական կամ ԱԱԾ բանտում, իրապես տարօրինակ կլիներ։ Գիտեք, մի հայտնի գիտափորձեր կան, չէ, որոնք ոչ մեկ չգիտի իրականացվել են, թե չէ, դրանցից մեկը Գորտի գիտափորձն է, տրամաբանությունը հետևյալն է, եթե երմանջրի մեջ փորձում ես մտցնել Գորտին, ինքը մի վայրկյան հետո դուրս է թռնում, որովհետև զգում է, որ երմանջուր է, բայց եթե սառը ջրի մեջ դնես Գորտին ու այդպես դանդաղ տաքացնես ջուրը, Գորտը դուրս չի թռնում, որովհետև փոփոխությունը դանդաղ է տեղի ունենում։ Այս նույնը կարելի է, սա պրոյեկտվում է հոգեբանության վրա, այս նույնը կարելի է պրոյեկտել նաև Օվերտեմնի պատուհանի տրամաբանության մեջ։ Հա, իհարկե, եթե հանկարծակի 7 տարի առաջ չունեքին ասեն, գիտեք ինչ, Վեհապար Հայրապետին իր ավազանյանը դիմելու վարչապետի աթոռին նստած հայտարարելու է, որ իր ինտիմ օրգանները պատրաստ է ցույց տալ Վեհապար Հայրապետին, դրանով հայտնվելու է Եվրոնյուսի եւ ոչ միայն այլ լրատվականների էջերում միջազգային 4 arczepiskopos այնքան ազատության մեջ ունենալու եւ բազմաթիվ հոգեվորականների բերման են ենթարկելու կամ կանչելու են իբր հարցաքննության, դա կառաջացներ բռնկում, բայց երբ որ փոքր ինչ որ բաներով է տեղի ունենում, այս արձագանքը իմ համար զարմանալի չի, մեկ, երկրորդ, ես երբեք չեմ դառնալու այն քաղաքական գործիչը, որը ասելու եմ, գիտեք ինչ, այս ժողովրդով ես չեմ կարողանում իշխանապողություն անեմ, այս ժողովուրդը տարեք Բելգիայի հասարակությունը բերեք, տեսեք ինչ եմ ունում, չէ, չի կարող ժողովուրդը մեղավոր լինել։ Կարող են մեղավոր լինել այն մարդիկ, ովքեր բացատրում են ժողովրդին։ Ուստի ես դեմ եմ թիրախավորմանը, որ բա ինչի, այսինչ բանը տեղի չի ունենում։ Ամեն դեպքում արձանագրենք, որ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին Հայաստանում ամենաբարձր վստահություն վայելող ինստիտուտն է, ու դա ոչ միայն այն պատճառով, որ դա մեր Սուրբ Եկեղեցին է, այլ նաև հարցումներով է դա տեսանելի։ Ես վստահ եմ, որ Փաշինյանը ոչինչ էլ չի կարողանա անել, որտեղ ինքը շատ փոքր է Հայ Առաքելական եկեղեցու համեմատ, որպեսզի կարողանա ինչ-որ վնաս տա։ Այս ամեն ինչից եկեղեցին դուրս է գալու ավելի ուժեղ, այս դրանում ավելի կուռ, ավելի սիրված, ավելի մեծ ազդեցությամբ ես դրանում կասկած չունեմ։ Իսկ ինչ վերաբերվում է նաև Վեհապար Հայրապետի անձին, ապա այստեղ քննարկում անգամ լինել չի կարող Վեհապար Հայրապետին փոխելու ձև գոյություն չունի, ուղղակի գոյություն չունի, նախատեսված չի։ Ուստի ինչ ուզում է Փաշինյանն անի, ինչ ուզում է անի, Հայ Առաքելական եկեղեցու ղեկավարը Վեհապար Հայրապետն է, կշարունակելու է լինել մեր եկեղեցու, մեր իրեն հայ համայրող հավատացյալ ցանկացած մարդու համար եկեղեցու գլուխը։ Ուստի ես չեմ ասում, որ Փաշինյանն է հետա կանգնելու կամ կեսից դադարեցնելու, ամեն ինչ անելու է, բայց ինչ ուզում է անի ըստ սահմանման ոչինչ անել հնարավոր չի, ոչ եկեղեցու, ոչ Վեհապար Հայրապետի դեմ, եւ դրանք տարանջատել հնարավոր չի, դա բնականաբար մեկ ամբողջություն։ Հաջորդ հարցը հենց դա էր, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր գործողությունները բնավ եկեղեցու դեմ չեն, այլ կոնկրետ Վեհապար Հայրապետի։ Նախ, եթե այդ զեկույցում ԵԽՎ-ի ընդունած զեկույցում 2-3 կետ կար, որոնք կարելի անվանել տխուր սրտի մխիթարանք, բայց ամենայն դեպս դա նշանակում այդ կետերի հայտնվելը նշանակում է, որ այնքան աննորմալ է այդ ամեն ինչը, որ գոնե դա չներառել հնարավոր չէր։ Առաջինը դրանից երբ որ հատուկ կոչ է արվում, որ ընտրությունների ժամանակ SSS գործողությունները չպիտի իրականացվեն վարչական ռեսուրսի մասին։ Երկրորդ կետը երբ որ նշվում է, որ սահմանադրական ինստիտուտների նկատմամբ քաղաքական ճնշումը պիտի բացառվի, այսինքն այնքան հայտարարակահակին մակարդակների է դա հասել, որ դրա մասին գոնե այդ մի նախադասությամբ չգրելը անհնար էր, եւ երրորդ կետը որ զեկույցի մեջ հստակ գրած է, որ բախումը, այսպես ասած, կամ հարձակումը եկեղեցու վրա է, այնտեղ ոչ մի չի գրում Վեհապար Հայրապետի դեմ,
բախում, այնտեղ գրում է պետությունը եկեղեցու վրա կատարած, այսինքն նույնիսկ եվրոպացիների համար դա ակնհայտ եւ անհնար է դա կոծկելը, դրա համար հայտնվել է այցեկություն։ Ուստի ինչ որ հեքիաթներ թե մենք վեհապար հայրապետին ինչ որ բան անում որ թե եկեղեցուն դա Փաշինյանական ագիտ պրոպայլ է, դա մեկնաբանել իմաստ չունի։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Մամիջանյան։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր ազգային ժողովի падգամավոր, ԵԽԽՎ падգամավոր Հայկ Մամիջանյանը, մենք զրուցում էինք Հայաստան եկած J.D. Vance-ի այցի եւ Քավբանդարկյանների մասին։